Հիմա աշխատում եմ Թանգարանում աշխատում եմ Թանգարանում ամեն քանի մոտավորապես 20 տարուց ավելա որ աշխատում եմ ես եւ Տիկին գալեն միասին մի կազմում ենք եղել ինքը կարողացել է այս Թանգարանը ստեղծել իրան տղայ կագուլի զողելուց հետո մտածել է ինչ հիշատակ թողնի իր տղայի Aha, մտածել եւ այսպես թանգարանը ստեղծել է։ Եվ մեծ աշխատանք է կատարել։ Նա հաստափոր գրքեր է գրել։ Բոլոր զինված, զոհված տղաների նկարները կա այնտեղ, կենսագրությունը կա ամենը։ Մի հատ էլ գիրք ավելի հետաքրքիր, որ պետք է տպագրել, տպարանում էր, դա բոլոր ամեն մարդկա, ամեն զինվոր, որը կրվել է, ինչ գործը եղել է, այդ բոլորը գրել է այդ գրքում։ Եվ աշխատել է որպես գիրքը, գիրքը տպագրվի։ Բայց ցավոք սրտի Տիկին գալան հիվանդացավ, զոհվեց, այդ գիրքը մնաց անավարտ։ Բայց շատ հետաքրքիր գիրք է։ Ասեմ, ինչու է հետաքրությունը։ Պատերազմի ժամանակ տարբեր բնագավառի, զինվորներ այնպես է եղել, որ հավաքվել են, որպեսզի մեր Արցախը ազատագրեն։ Ուրեմն մասնակցել են օդաչուններ։ Մենք այսօրպես չգիտենք, չգիտենք, թե այդ օդաչուները ովքեր են, բայց Տիկին գալան ցուցակագրել է։ Ունենք բուժքույրեր, որ մեծ գործ են կատարել։ Ունենք աղջիկներ, որ կամավոր սկզբունքով անդամագրվել են, գնացել են պատերազմի դաշտը, որ տղաներին օգնեն, վիրավոր տղաների առաջին օգնությունն անեն, հարկ լինելու դեպքում սան չաստը տեղափոխեն։ Մեծ գործ են կատարել այդ աղջիկները։ Եվ այսպիսի շատ-շատ մտքեր, որ Տիկին գալան ունեցել է եւ յուրացրել է իրան մտքերը։ Երբ շարժումը սկսվել է, Սումգայիթում կոտորած է ստեղծվել, չտեսնված անտանելի վիճակը երել Սումգայիթը։ Շատ-շատ հայ ընտանիքներ ոչնչացել են։ Ինչպես են նրանք կարողացել այդ հայերին ոչնչացնել։ Սա մտածված բան է եղել։ Ուրեմն կանչել են դեռ փոքրիկ երեխաների, երրորդ, չորրորդ դասարանում սովորող երեխաների տղա։ Մի հատ կավիճ են ձեռքը դրել, ասել են դու այս շենքի առաջին բանով պիտի բարձրանաս, սանդուղքով պիտի բարձրանաս և զգուշ պիտի իմանաս։ Այդ տանը ապրող հայ է, թե ադրբեջանցի։ Եթե հայ է, մի պտիշկա, մի պտիշկա դր։ Եթե ուրիշ ազգը հարկավոր չէ։ Շենքը, որ ավարտել են, վերջացրել, եկել, հաղորդել, հա դե դուք գնացիք։ Գիրիկնադեմ են, իրանց խումբը մտել են։ Առաջին, երկրորդ, չորրորդ պատիժները պատրաստ են հրամանը, բարձրացրել են։ Որտեղ որ պտիշկա կա, իսկուն խփում են դուրը, կոտրում, ջարդում, մտնում են դեղ կոտորածը, նրանից հետո թալանը։ Եվ այսպես շարունակ։ Դա մեկը չի, երկուսը չի, երեքը չի։ Հիմա թաքցնում են, որ իբր թե Սումգայիթում այդքան կոտորած չի եղել։ Բայց այնտեղ հայերը վկա է, որ կոտորածներին տարել են ճանապարհի վրա երկար հոս են փորել, բոլորը տեղադրել, ծածկել և վերևում էլ բան են արել, աստված են արել։ Եվ նույնիսկ այնտեղ մարդիկ կա, ասում է, թող ինձ թույլ տա, ինձ ես էլ ապահով լինեմ իմ կյանքի նկատմամբ, ես ստանեմ մատով նշաստամ, թե այդքան զոհված հայերին, որտեղ են թաղել ասպատան արել, այսպիսի վիճակայերը։ Հա, հիմա Բաքվում մի ընտանիք ապրում էր, երեք տղա ուներ, հայրը մի քիչ հիվանդոտ է եղել, մայրը թոշակառու է եղել։ Հիմա եկ բանը հայրը, ասում է, տղաներ, գիտեք ինչ կա, եկեք ասում է,
Եկե գնանք Ստեփանակերտ։ Այստեղ վատ է վիճակը։ Վաղթ է ուշ, հիմա հերթը հասնելու մեզ։ Տղաները համաձայնեցին, եկան Ստեփանակերտ, այստեղ տեղափոխվեցին Մարտունի։ Հիմա Մարտունում ապրեցին, իրենց բարեկամների, իրենց տղաների ուժերով հոյակապ տուն կառուցեցին։ Այնտեղ 3-4 տարի ապրեցին Խաղաղկերպում։ Բայց որ ադրբեջանցները շրջափակեցին Մարտունին, հրետակոծեցին, այնտեղ անձամբ ես եւ իմ ընկերուհին եղել ենք, գնացել ենք դրանց տունը եւ տեսել ենք, ականատես ենք եղել, թե այդ տները ինչպիսի վիճակում են գտնվում։ Կափարիչ չկա, գրիշա չկա, լիվ ցրտված տները, բանալու, բոլոր անտանելի, անտանելի։ Հիմա որ արդեն թերացել է, գրիվը ադրբեջանցները հարձակվել են, հրետակոծում են, երկու եղբայրները հրացան վերցրին, գնալ եղբայրներին օգնելու, գնան պատերազմին ու առաջարկեցին, բայց երկուսը միասին զոհվեցին։ Այս մեծ տղան ամուսնացած է եղել, մի աղջիկ ունի, իսկ այս մեկը ամուսնացած չի եղել։ Հիմա որ ամեն ամես, որ պետությունը տալիս է յուրաքանչյուրին 15,000 դրամ, ինքն էլ իր մայրը թոշակից ավելացնում, կլորացնում է, ուղարկում հարսին Հայաստանում ա գտնում, մի աղջիկ ունի այնտեղ տղան, որպես են երեխային խնամին։ Հիմա այսօր այն տիկինը 4 պատի արանքում շատ վատ վիճակում ա գտնում, անտանելի, ոչ մեկը խնամող չունի, հարսնել են աղջկան է, ինչ անի, այսպիսի վիճակ է։ Հիմա մի 2 ամսից հետո էլի այդ վիճակ ընկավ, երրորդ տղան հրացան վերցրով առաջարկվեց, հետ էլ զոհվեց։ Մնացին տանը հայրը, մայրը, հայրը հիվանդոտ էր, մահացա, մայրն էլ անկողնում երկար պարկելուց հետո 4 պատի արանքում է, վիճակը անտանելի է։ Այս ցուցաբերկերի տակ գտնվող այդ իրերի յուրաքանչյուրը զոհված ազատամարտիկների հագուստներն են, հրացանն է, ամեն ինչ է։ Այսպես տեղադրված է, որ մեր գալիք ժամանակաշրջանում այդ փոքրերը, որ մեծանան, գան, իմանան, թե ինչպես ինչ վիճակում է եղել մեր Արցախը, ովքեր են պահպանել, ովքեր, ովքեր այս տաներն են, որ կամավոր սկզբունքով դրանք իմացել են, որ գնում են, զոհ են գնում, բայց պիտի հայրենիքը պաշտպանեն։ Հիմա գտնում նաև իմ տղաները, Սերգեյ Սամվելը, մի բատալյոնում են եղել, միասին կռվելիս են եղել։ Սամվելը բան է, կապի հրամանատար է եղել, իսկ մեզ տղած Սերգեյ դաշտային հրամանատար է եղել։ Հիմա այնպես հաստացել, որ Մարտակերտի մի բոլոր ադրբեջանցները մի անգամ վերցրել, մի քանի անգամ վերցրել են, հազնել են։ Տղաս էլ կռվում էր բանում, Շուշիում, որ լսել է, իրան խումբը վերցրել է, եկել է տեղ։ Այդ նույն տեղը հիմա հարձակվել են, տղաս ազատագրել է, հիմա ուզել է բոլորին իմացանի, որ արդեն այդ գյուղը, այդ բոլորը ազատագրված է։ Վերցրել է դրոշակը, բարձրացրել մի ծառի վրա, ամբարացրել, իջնելու ժամանակ չգիտեմ որտեղից մեկը հրացանով խփում է արյունատարանութի երկուսը, որ միանում են այնտեղ, մինչև կտեղատրեին, արյունաքամարինում տղաս ձերքից են գնում։ Այսպեսի ողբերգություն։ 3.5 ամիս հետո այդ նույն բատալյոննա հորդակրվել է մի տեղամասի գյուղի, ազատագրել է այդ գյուղը, հիմա իրանք այդպիսի բան ունեն, որտեղ որ գյուղը ազատագրում է, մեքենա մի անգամ շուրջ կազմեն, գնան պտտեն ու գնան տուն։ Որ գնացին, որպեսի պտտվեն, հանկարծ մինա հետակ ընկան, 5 հոգի զոհվեցին։ Մեկը իմ տղանը, մեկը մի աղջիկ է Ստալինկանա, մեկը մեր Արա Հարությունյանի եղբայրնա, մեկը ավտովարորդնա, վերջինը այդպես։ Այդպիսի ողբերգություն։ Տղաս հրամանատար ա եղել, բոլորը ճանաչում էին և գիտեին, որ ուղղությամբ որ գնում է, նա հաջողություն ունենում է։ Դե չգիտեմ, դավաճանություն էր, թե ինչ էր,
Et arankum davacanutyunner shat a yerel etmerse pakan bana miguce etpesin e chi miguce yes xalum khosum to lusognere nerin vas e zamanak ananta tramanatane chikam chikam tramanatanerin spanum en chi edin spanum voriran tramanatar darnan yep pakivatorutyun stana hima yena yep pakivator vas medalnerin e chikanishanerin dasat ins inch okut ins inch okut. Այսպեսի ծանր վիճակը, ծանր, երբ շուշին պիտի հարձակվին, տղաս իրանքում բվերցնել, վերցրել է գնացել շուշին, և սկսել են ուսումնասիրություններ կատարել, տղաս արդեն իմացել է, որ գործ ինչ ունակ, են իրան անդամներից որոշ մարդ կանց, որ ընտանիքի տերը նինչ են էլի, նրանց ասել է դուք հեռու մնացիք, և շարժվել է, առաջ է շարժվել, արդեն շուշին գրավացը, հիմա զինվորները ծանկանում էին իմանալ, թե մեր եկեղեցի ինչպիսինն է, գնացել են դուրը բացել, տեսել զինա մթերքը փակած. Մնացել են զարմացած, ես ինչ բանում, այդքան զիանամթերքը բերել են, ասում է դե գնում ենք, մեջ են գնում, ադրբեջանական մզգիտ է թե ինչ է, գնում են են տեղ տեսում են ավելաց, ոչ իմ բան չկա, իմ սեփական դատողությունը լղացել են, որ ոչ մեկը չգրան են տեղ, այլ են, կանդ են և այլ են, այսպիսի բան էր։ Հիմա բանը Ստեպանակերտում, ես որպես, Ստեպանակերտում, որ կրիվ եղավ, չէ, շուշի իմացել եմ ուզում խոսացել եմ։ Շուշի բանտի մոտ տեղադված է այս մակետ ունել սարկացի ձևով տեղամաս, վերած են տեղ շուշի, շուշա ասես ադրբեջանական տարը, դա մի ժամանակ, որ հայր ապրելից են եղել շուշին վերցրել են, փոխել են ադրբեջանական տարը են տեղադրել, բայց հետո արդեն շուշա տարերի փոխանին շուշի։ Մի մահապատ, որ նկատել է այդ բանը, որ ենտեղ շուշա ադրբեջանական տարերով կպացա, վեր է բազրացել, գնացել այդ տարերը փոքել, տարեր իրենց նունը 10 տարի պահել, են շուշա տարերներ ենտերից անհետացվել։ Բայց հետո մտացում թանգարանում լինելով, ապա ամենքը կգան կտեսնեն և միևնում ժամանակ այդ տարերի վրայում անց կողգտեն անցնեն, որ ժամանակ է ընթացքում կանի գնա, կանի մաշվի մաշվի անհետանա ադրբեջանական շուշի էլ գոյություն չունենա։ Հիմա մտացել պիտի շուշա տարելը։ Եմ ժտեղ չկա։ Սինյա պսուլ հավսում։ Հոսը պրայդիս է։ Հան ամնալավ պետեր Mr. Lawson.